Yolchyan production-ը ներկայացնում է Yolchyan production. Yolchyan production-ը եւ ՄԻԳ ՀՌԸ-ը ռադիոընկերությունը ներկայացնում են ՙՙԿախարդական ամանոր 2024 տոնական հաղորդումը։ Հաղորդման ինֆորմացիոն հովանավոր ՄԻԳ ՀՌԸ-ը, տնօրեն Սամվել Հարությունյան։ Գլխավոր աջակից՝ բան ռեստորանային համալիր։ Հաղորդման գորձընկեր՝ Մեգա Ստուդիո, տնօրեն Անդրանիկ Մարկոսյան։ 2024 թվականի հաղորդման ժամանակ դուք կդիտեք հոգևոր առաջնորդի, համայնքի ղեկավարի եւ այլ պաշտոնյաների շնորհավորական ուղերձները եւ լոռու մարզի երաժիշտների, երգիչ երգչուհիների, ինչպես նաեւ պարային համույթների կատարումներ։ Կախարդական ամանոր հաղորդման ժամանակ դուք կդիտեք Կայաննա մարզամշակութային կենտրոնի տնօրեն Կայանե Թադևոսյանի, Արուսույցներ Միլենա Կիրակոսյանի եւ Անահիտ Կարապետյանի սաների ելույթները։ Նելնար պարային համույթ, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Նելի Քոչինյան։ Մարգարիտներ պարային խումբ, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Անահիտ Կիրակոսյան։ Angel Stands, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Անգելինա Մինասյան։ Մեղեդի երգի ստուդիայի սաներ, գեղարվեստական ղեկավար Անուշ Արխուդարյան։ Վանաձորի հայորդաց տան հայկական պարերի դասարան, պարուսույց Գոհար Քոչինյան։ Կուսան Զաքարյանի անվան մշակութի տուն, պարուսույց Իրինա Ստեփանյան։ Լադանս ստուդիո, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Լիլիթ Ափինյան։ Մխիթարյան գիտելիքի կենտրոնի պարի խմբակ, պարուսույց Հասմիկ Առաքելյան։ Բան ստուդիո, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Մարիամ Մացակյան։ Ռումբա պարային ակումբ, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Հասմիկ Առաքելյան։ Մեներքիչ Հայկ Եղիազարյան, դասատու Արման Եղիազարյան։ Նաիրի պարային համույթ, գեղարվեստական ղեկավար եւ պարուսույց Քրիստինե Խանզադյան։ Մենակատար Արմեն Սարդարյան։ Երաժշտական քարյակ նվագախումբ, երաժիշտներ Մարտուն Գինոսյան, Գնել Հակոբյան, Դավիթ Կոնինյան, Արմեն Սարդարյան։ Yolchyan production-ը շնորհակալություն է հայտնում իր թիմին, ՄԻԳ ՀՌԸ-ը ռադիոընկերությանը, Վան ռեստորանային համալիրին, Մեգա Ստուդիոին, Վանաձորի տեխնիկային թատրոնի տնօրեն Սևակ Սարգսյանին եւ Սերինե Ղուբլարյանին։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։